Բարև բոլորին։ Ուլար, ինձ թվում է Իսրայելը կխփի Պարսկաստանին։ Իսկ ինձ թվում է Իսրայելը չի համարձակվի խփել Պարսկաստանի պես հզոր պետությանը։ Եթե Adzիկը համարձակվել է ինձ ղրգի պիվի, ուրեմն Իսրայելը 1-1 կհամարձակվի խփի Պարսկաստանին։ Իսրայելը հարձակվել է Պարսկաստանի վրա։ و احتمالاً کشتگان اینجا مردم داشتن ولی ساعت الان 3:37 دقیقه Պարսկաստանն էլ իր հերթին հարձակվել է Իսրայելի վրա։ اوکی Yo! Ja, בני זונות, יו, אני בהלם. אני בהלם, יו. אני בשוק. Երկու երկիր իրար ուտում են, այդ ընթացքում նստած սաղ նայում են։ Ինչ-ա կատարվում, ինչ-ա լինելու, ով է հաղթելու։ Են Իսրայելը հարձակվել է Պարսկաստանի վրա, խփես սպանել է գիտնականներին, մարդկանց ինչ-որ տեղերա ոչնչացրել, Պարսկաստանը պատասխան է տվել։ Կուրցք առ կուրցք, պայքարելու են, թուշ առ թուշ, պայքարելու են, պորտ առ պորտ, պայքարելու են, բլթակ առ բլթակ, պայքարելու են, պտուկ առ պտուկ, պայքարելու են։ Ռմբակոծել է Իսրայելը բողոքում ասում է, ինչ անշնորհք մարդիկ են, բա եղավ մենք խփենք, դուք էլ մեզ հետ խփենք, դա շնորհքին է։ Շնորհքի հարցա չէ, չի կարելի, չէ։ Ինչի է խփում Իսրայելին։ Ամոթ է։ На, одевай. И давай быстро ко мне в кроваточку. Այդ ընթացքում են մեծ էշը, որ ասում էր, ես որ պրեզիդենտ դառնամ աշխարհում պատերազմ չի լինի, հելնում հայտարարում է, որ 60 օր տվել էր Պարսկաստանին, որ հետը բանակցի, ինչ որ ռեզուլտատ լինի, 60 օրը անցել է եւ 61-րդ օրն է այսօր։ Այսինքն այսօր կարար Իսրայելը խփեր, համաձայնություն էի տվել, օգնել էի։ մեր ակցիայի մասնակիցները երկարացնեն իրենց բանը։ Այն մյուս անասունը, այն Ռուսաստանինը։ Далее звучит песня, мелодия такая. Մի քանի ամիս առաջ Պարսկաստանի հետ ստրատեգիական պայմանագիր կնքեց, թե բա որ խնդրեմ ունենակ գանք օգնենք։ Дикая и широкая, сердце бьет. Որտեղից օգնեմ։ Հայաստանը եւ Արցախը ձեզ օրինակ։ Սուսիկ-փուսիկ նստածա ծպտունը դուրս չի գալիս։ Быстрее кровь течет, эхо того, что должно прийти. Го-го-го, горный любовник. Го-го-го, горный любовник. Горы зовут высокие и сильные. Страсть глубокая, огонь, который горит. Любовь горит, такая интенсивная и свободная к природе, к тебе, ко мне. Го-го, горный любовник. Звучит крик такой громкий и сильный. Гордость, сила, несравнимая любовь. Горам мы к тебе, моя любовь. Го-го-го-горный любовник. Го-го-го-горный любовник. Слава Путину. Ты слушай, поедем, пивка попьем. Вон у меня на заднем сиденье пару тёлок сидит. Ժորժան, պատերազմները սկսում են, վերջանում են։
Դա բնական է, բայց այդ ընթացքում լիքը մարդ է մահանում, դա լավ չի։ Հայաստանում էլ մենք էլ մեր անասուններ ունենք։ Ես լսել եմ մի հայտարարություն, որ Եվրոմիության դիտորդները Հայաստանի Հանրապետության տարածքում զբաղվում են հետախուզական գործունեությամբ։ Զախարովայինը թե Ալիևինը։ Զախարովայինն եմ ես։ Նոր եմ լսել։ Հերքում դեռևս չեմ լսել։ Հա, պետքա հերքել։ Իհարկե։ Հա։ Գրավոր, էդ է գրավոր։ Չէ, պետքա հերքվի դա, կամ պետքա պարզաբանվի։ Трусики, приветики, մենք ստացել ենք նոր трусիկը երևացող յուբկաներ, штаны. Сколько должен зарабатывать ваш парень, чтобы вы с ним встречались? Мужчина должен зарабатывать не 5 миллионов, а 8 миллионов. Осталась какая неделя, мужчина будет зарабатывать около 10 миллионов. У меня такая ставка. Ես ուղղակի չեմ հավատում, որ ռեակցիան եղավ, այն ռեակցիան, որը եղավ։ Բոլոր ոստիկանները այսուհետ, որ ուզենան իրենց զավակներին կնքել, պիտի չկարողանան դա անել։ Եվ դա պետք է, այսինքն այստեղ եկեղեցու այդ ամենաներող, ամենասեր կերպարը պիտի չաշխատի այս դեպքում։ Իրենք բոլորը գեհենի վաստակ են։ Բոլորը։ Պատուկ։ Ռսիկյանք։ Далее звучит песня, мелодия такая дикая и широкая. Сердце бьется быстрее, кровь течет, эхо того, что должно прийти. Ամենամեծ պրոբլեմը իմ հայրենասիրությունն է։ Այո։ Բարև ձեզ տեր հայր, կարելի է արդյոք նայել կիսամերկ աղջիկներին։ Բարև բալես, այո։ Իսկ մերկ աղջիկներին։ Այո։ Իսկ ինչին չի կարելի նայել։ Սվարկին։ Լացելու է մեր վիճակը, լացելու։ Դիվող բանկ մենք։ Փնտրում եմ ամուսին։ 40 տարեկան եմ։ Ու вообще ձեռ չտված։ 40 տարեկան։ Доброе утро всех. Как у вас настроение, а? Парни хорошие. Как у вас настроение? Смотрите мои каблуки, какие они большие. Ой. Простите. Но я уже любила сам себе. Так говорил. Այս մեկը ձերտված է։ Բոլոր ոստիկանները այսուհետ, որ ուզենան իրենց զավակներին կնքել, պիտի չկարողանան դա անել։ Եվ դա պետք է, այսինքն այստեղ եկեղեցու այդ ամենաներող, ամենասեր կերպարը պիտի չաշխատի այս դեպքում։ Իրենք բոլորը գեհենի վաստակ են։ Բոլորը։ Այս մեկը յուղը վրեն է։ Մի 5 ամիսա չի лողացել։ А вам слабо разбить 2 яйца себе об лоб. Смотрите. Блядь, сука, ёб... Aman. Живе Томуca. Tova. Karya. Uran dekha ta main abbain sada we. Chito grito, Chito Margarito, yeah. Ժողովուրդ ուրեմն ես ու Սերոժը որոշեցինք Հայաստանը լքել, քանի որ ստեղ մեզի ահավոր չեն սիրում ու մեր կյանքի վտանգ է սպառնում, դա համար մենք կգնանք Ռուսաստան վառոներ, մեր համար դե հանգիստ կապրենք, չէ՞ Սեր։ Իհարկե։ Հոգնել ենք ազգին խոսքը։ Гордость, сила, несравнимая любовь, горам мы к тебе, моя любовь. Ветер дует тихо, звезды сияют, горы спят, мы вместе, любовь такая чистая. Լևի չլինի, ինքը կգնա Լևի, ես պրավի ասեցի։ Դե հիմա ասենք աչք փակես այդ մի օրը գնաց լավ ասենք թե խոսքի։ Որ ձեր մարդը ուզենա մեկ օրով
տենց դեր գնա։ Դուք կթողեք, մենակ ճիշտը։ Բա ինչ։ Չգիտեմ, գոնե մի ժամով Վայ, մի թողեք գնա։ Նի այդ ցավը տանը մի ժամով։ Դու ելո չաս, ես խո հարամ շուն չեմ մի ժամով տե, այնա լուչը չետա չեմ մի ժամով էթա։ Ո՞ց թողես այդ մարդը մի ժամ հազիվ հասնի տրամադրի իրասում։ Երկու ժամ պետք չէ։ Բնական միջոցով էլի ասեմ, պոպոկոտի միջև գնալը։ Այդ ցավը տանեմ ինչի մասին է խոսքը, որ պիտի պոպոկուտի գնա, էլ չի է գնում։ Պոպոկուտողը տեղ չի գնում, արխային։ Այդ չուտողներն են գնում։ Դու պոպոկուտում ես։ Ուտում եմ, հա։ Որ ուտում ես, նստում ես տունը ումա պետք, էլ չուտես, լսի ասեմ, դու գիտես ինչ կարաս ուտես, չամիջ։ Горный любовник, горный любовник. Акцкабаке, пепа подаке, акцкабаке, пепа подаке, ջուպա, եկել մի ամենա սիրած տեղ առաջի բնշանակում առաջի բնշանակում ակում։ Եկավ ես գիժը։ Յո։ Նորան կերու հուտասադու։ Բարև Հեղինե ջան։ Անես ի՞նչ ես անում։ Ռեկանգի անում եմ։ Այսօր մեր Հայաստանում այդ Կասանդրա կինոֆիլմը։ Կասանդրա նայողները ինչ կարան ասեն դրա նկատմամբ։ Կասանդրան սիրեց, հաստատ սիրեց, բայց տղեն ինչ դուս եկավ։ Չէ, դուս եկավ դավաճան մի անշնորհ տղա, ասենք հնարավոր չի ասենք այս մի աղջիկը սիրի մի հատ այնպես տղան ինչքան սիրի որ կարող է դրա հետ այնպես տեղաչորում պարգի, բայց հետագայում նա այնքան անպետ մարդ դուս կա որ նա չկա, ուրեմն այդ աղջկան պետք է ստիպեն, որ դրա հետ կյանքը պետք է ապրի։ Չէ, ոչ, ազատ, սերը ազատ, սրան չուզի նրան։ Այն աղջիկը որ կուսաթաղանդը չպայեց, նրան հայ ժողովուրդը չի ընդունում, հայրը չի ընդունում, կեսերը չունում, ամուսը չի ընդունում։ Դուք եթե ամուսնանաք բարով խրով, եթե չեք ամուսնացել, մի հատ սիրունիկ աղջիկ բերեք։ Ձեզ կողակից։ Տեսնեք որ կուսաթաղանդը այնտեղ չի, հա, պարկել է։ Սիրելով հանդես այդ աղջկան ինչ կանեիր, ոնց կվարվեր, կխապանվի սերդ, բա ոնց։ Ուրեմն չես ընդունում։ Չեմ ընդունի։ Քեզ հակասեցի, Հա, չեմ ընդունի։ խապում ես, հետը պարկում ես ու հետո բաժավում ես դու։ Այդ աղջիկը մեղք ունի։ Մեղք չունի։ Բա քեզ խապում բաժավում։ Ես հետո թույլ չեմ տանձը որ այդ աղջկան խափեմ։ Հա։ Դե խափեցի արդեն չէ, հետը չի։ Ես թույլ չեմ տալենձի որ ես։ Հայողություն, խոսակցություն հետ հետում այդ ազաբի, ասենք, կուսաթաղանդի մասին։ Բայց եվրոպական քաղաքական երկրներում այդ կուսաթաղան գոյություն չունի։ Քանի անգամ եք կարդացել Սուրբ Գիրքը առհասարակ։ Դու այդ կուսաթաղանդով ես աղջկան խեղդում ես։ Да ты чё? Даже прям так? Գոհ եք տրանսպորտի բարեփոխումներից։ Չէ, գոչ եմ ճիշտը որ ասեմ։ Իսկ արդարացված եք համարում սակագնի պահպանում։ Իհարկե ոչ։ Մի լուս է աղջիկ, լուս է մի մերը։ Ռսի կյանք։ Имя его. Откуда вы? Кения. Мамадиан Хатиби, Иран. Ладно. Мутай Феликс, 28, Кения. Меня зовут Стумчанджа, мне 20 лет. Я с Гирой. Моhamed Gafar Leidamian, Colombia. Виталий, 49 лет. Православный. А, 25. Меня зовут Моенбан. Дуа на 25. Я из Китая. Меня зовут Ниха, 34.
Martin llega 36 years Kenya. Everybody is 30 years. From Ghana. Ветер дует тихо. Громче. Я из Колумбии. Колумбия. 22. Понятно. Меня зовут Ян Джинсен. Я приехал в Китай 19 лет. Я у Гансия. Мне 30 лет. Меня зовут Джан Хао. Мне 36 лет. Я приехал из Китая. Меня зовут Зейд Ахмед Халид. Араб Игиви, 23. По-русски? Ну да. Меня зовут Жалил, 35 лет. Откуда? Сугурский. Ты хотел за иностранца прокатить? Меня зовут Рана Джуэль. Мне 26 лет. Я приехал в Бангладеш. Понятно, нахуй. Ельченко Антон Валерьевич, 38 лет. Православный? 38 лет. Ебать тебя потаскало. Тимофей, 19 лет. Откуда? Свердловская область. Какая? Свердловская. Ага. Владимир Сергей Андреевич, город 43 года. Ага. И ладошки будут жопой вонять, будешь так стоять. Блин, моя спина попали. Да вообще похуй. Рассекянг. Я сделала подтяжку лица, и теперь я стала похожа на своего любимого певца-шамана. Я вообще-то патриот Российской Федерации. Люблю самую любимую мою песню «Я русский». Рассекянг. Ջրվեժ համայնքում երբևէ ուսումնամշակութային կենտրոն չի եղել, սա առաջինն է։ 2023-ի սուբվենցիոն ծրագրով են սկսել շինարարությունը, ավարտին են մոտենում։ 10,000-ից ավելի բնակիչ ունեցող համայնքի համար կծառայի եւ որպես երաժշտական դպրոց եւ կերպարվեստի տարբեր խմբակներ կգործեն։ Դպրոցին կից կենտրոնում նախատեսում են նաև միջոցառումների դահլիճ ունենալ, այստեղ նաև դպրոցական ճաշարան է կգործի։ Ծրագիրն իրենց ներկայացնում է մոտ 800 միլիոն դրամի ներդրում, 65% համայնքը, 35% կառավարության միջոցներով եւ ներկայումս ընթանում է նաև 2024 թվականին հաստատված սուբվենցիոն ծրագրերով ասֆալտապատման աշխատանքները համայնքի տարբեր բնակավայրերում։ Ծրագրի ընդհանուր արժեքը մոտավորապես 106 միլիոն դրամ էր, կրկին 35-65 համամասնությամբ։ Համայնքի ջրվեժ բնակավայրում բազմաթիվ փողոցներ ասֆալտապատվում են առաջին անգամ, նորոգման աշխատանքներ են իրականացվում նաև Ձորախբյուր եւ Զովք բնակավայրերում, առաջնահերթ ընտրվել են առավել բանուկ կենտրոնական փողոցները։ Հենց ասֆալտապատվող հատվածներին հարակից նկատելի է ուղղակիորեն անձն աչքով, որ կառուցվում են նոր շինություններ, ակտիվանալու ինքն կյանքը եւ այդ ճանապարհները, որ ասֆալտապատվում են, հիմնականում փոխկապակցվում են նաև գործող մանկապարտեզի հետ, որը եւս սուբվենցիոն ծրագրի շրջանակներում է կառուցվել։ Համայնքային փողոցների նորոգման աշխատանքներ են նախատեսում նաև 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերով, կրկնապատիկ բյուջեով։ Աբովյան համայնքում էլ վերակառուցում են Աբովյան քաղաքի ամենամեծ մանկապարտեզներից մեկը։ 300 երեխայի համար է նախատեսված։ Շենքը կառուցվել է 1970-ականներին եւ վտանգավոր էր հետագա շահագործման համար։ Հենասյուներից սկսած կամրակայվի կկառուցվի ամուր, անվտանգ, բոլոր պայմաններով հագեցած մանկապարտեզ, ավարտին նաև նոր գույք կտեղադրեն։ Նախահաշվային արժեքը մանկապարտեզի կազմում է մոտ 833 միլիոն դրամ։ Աշխատանքները նախատեսած է ավարտել 510 օրում, ներկա պահին բոլոր կանոնական աշխատանքները մանկապարտեզի կատարված են, նաև սյուների ուժեղացման աշխատանքներն են ընթանում եւ տանիքի կառուցման աշխատանքները։ Աբովյան համայնքում այս տարի նաև ջրահեռացման եւ կոյուղու կառուցման աշխատանքներ են նախատեսում իրականացնել, իսկ Բյուրեղավանում ավարտին է մոտենում սուբվենցիոն ծրագրով կառուցվող մարզադպրոցի շինարարությունը։ 1989-ից ավագ դպրոցի կիսանկուղային հարկում է գործում մանկապատանեկան մարզադպրոցը, շուտով նոր ու ժամանակակից շենքում կմարզվեն։ Այստեղ արդեն հասել են շենքի երեսպատման, ներքին հարդարման, կաթսայատան կառուցման աշխատանքներին։ Շատ կարևոր է համայնքում սպորտը զարգացնելու համար կառուցել այս մարզադպրոցը եւ ամբողջական գույքի տարածքի բարեկարգման հարցերը բոլորը ներառված են։ Նախագծի արժեքը այս պահին 636 միլիոն դրամ է։
Հին մարզադպրոցում մոտ 400 պատանի է մարզվում, նախատեսում են, որ նոր ու անհրաժեշտ գույքով հագեցած դպրոցում պատանիների թիվը կավելանա։ Կգործեն տարբեր մարզաձևեր՝ բռնցքամարտ, ծանրամարտ, ըմշամարտ, ֆուտբոլ, գեղարվեստական մարմնամարզություն, շախմատի խմբակներ։ Հարգելի հայեր ջան, բոլորիդ շատ սիրում եւ հարգում եմ։ Մնացեք բարով։ Մեր ապագա, մեր ասանքները կդառնան իրականություն։